الو آرپی համար Քրիստի ուր ես հասել եմ արդեն Ամերիկա ես Վահիկ դերասանները իրար հետ արդեն փորձեր սկսել եմ Մարդ ի՞նչ ես խոսում Վահիկի ներկայացումը քեսի 1-ին եւ 3-ին Հիմա գնացել ես Ամերիկա ո՞նց Քրիստի դու չգիտես որ Ամերիկան ժամանակը շուտ է անցնում աչքը թարթում ես տարին վերջանում ա Հա հիմնական հասկանում դու գիտեիր որ Վահիկը խիստ ա Քրիստի ահա որա չես փոքերացի արումներս խմում ա ահա որ խիստ ա Լուրջ ես Հետո կզանգեմ, հետո։ Ո՞վ է։ Հետ ճախփերս էր Երևանից։ Բանիկի նոր կոմեդի շոուն հունիսի 1-ին եւ 3-ին Լանթերմեն աուդիտորիումում։ Կհանդիպենք։ Արփի ջան։ Վահիկ ջան, ես վաղը թռնում եմ։ Օհա, ի՞նչ լավ։ Ես երևի մնամ։ Զանգահարեք 818 265 0506 կամ այցելեք itsmyseat.com։